Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, մենք գտնվում ենք Երուսաղեմի հին քաղաքի հայկական ռեստորանում, որը ցավոք սրտի մի քանի օր առաջ ենթարկվել է հրեա ծառայողականների կողմից հարձակման. Այսօր մենք գտնվում ենք ռեստորանի տնօրեն Միրանը եւ իմ հայրը եւ քույրը և մեր լավ ծանոթը Սուսաննան, և կուզենայի Միրանից մի փոքր հարցազրույց վերցնել։ Բարև ձեզ, Միրան ջան, շատ ուրախ ենք ձեզ տեսնել այստեղ։ Կարող եք ասել ձեր տրամադրությունը, ձեր այս վերջի իրադարձությունների հետ կապված, ո՞նց եք ձեզ զգում, արդյոք կան մարդիկ, որոնք այցելում են ձեզ և փորձում են աջակցել։ Ճիշտ ասած, բոլոր մտածում էինք մենք, որ պիտի լինենք մի քիչ բարդ տրամադրություն այսպիսի դեպքից հետո, բայց լրիվ հակառակն է մեր, այդքան մարդ են գալիս, այդքան աջակցություն են տեսնում մարդկանց կողմից, լավ մարդկանց կողմից, որ մենք շատ ավելի ոգևորված ենք, որ մենք այստեղ մնալու ենք, շարունակելու ենք մեր փորձը, ու ամեն օր նոր և նոր մարդիկ են ծանոթանում, որը մեզ ապացուցում են, որ շատ ավելի լավ մարդիկ են, քան թե վատ մարդիկ։ Այս մարդիկ, որ ստեպ դե դադարեցին, շատ ծայրահեն փոխրամասություն են, որը մենք մեր վրեն չեն ասել։ Ու մենք շատ ուրախ ենք, որ ձեր ներկայությունը այսօր օրնակ ինձ նորից ապացուցումը, որ էլի լավ մարդիկ կան, որ բավական հեռու ճանապարհից եկել եք ստեղ բարձրացել մեզ աջակցելու համար, ու լուրջ եմ ասում, շատ ուրախ եմ, որ այսպիսի մարդիկ կան, ես այս դեպքի երևից բավականին լավ մարդկանց ճանոթացա, հիմնական հայերը, որ ապրում են Կենտրոնում, Ռիշոնում, Պետատիպայում այդ կողմերից, այնքան զանգեցին, այնքան կոմենտներով Facebook-ում գրեցին, որ ես պարզապես տեսա, որ մենք շատ ավելի ուժեղ ենք, քան ես ինչքան մտածում էի, ու դրամատիկությունը շատ ավելի լավ է հիմա, շատ ավելի լավ է, և կուսամ էլի ստեպքեր չպատահի, բայց պարզապես մենք պետք է ասկանանք, որ մենք շատ ավելի ուժեղ ենք, կամ ինչ մտածում ենք, ոչ այս ցույց է տալիս ամեն ինչը։ Այո, շատ անչափ շնորհակալ եմ ձեզնից, մենք շատ ուրախ ենք ձեզ այցելել, տեսնում ենք այստեղ Արցախի դրոշը, իսկ ինչ պատմություն ունի Արցախի դրոշը, երբ եք կախել և… Մենք հենց բացելուց Արցախի դրոշը կախեցինք, որովհետև բոլորս տեղյակ ենք ինչ պատահում և բոլորս տեղյակ ենք ինչ պատահեց, և ես էս Արցախի դրոշի միջոցով ամեն մի հաճախորդի բացադրում են ինչը, որովհետև միշտ նայում են ու տեսնում են, ասում են, երկույն Հայաստանը, բայց այս սպիտակը ինչ է, ու այնտեղից սկսում են իմ պատմությունը։ Այսի դեպքերից մեկն է, որ մենք հենց տեղադրում ենք ու այստեղից սկսում ենք բացադրենք Արցախի մասին, որպեսզի մարդիկ իմանան, բարձրավես շատ մարդիկ կան, որ դեղյակել չեն սրա մասին։ Ժողովուրդ ջան, ես ձեզ կոչ եմ անում գալ այստեղ, այցելել Միրանին, և դրական ֆիդբեքներ դնել ինտերնետում, Google-ում, և աջակցել դրանով Իսրայելի ապրող հայերը, ոչ մենակ ամբողջ աշխարհի հայերը, եկեք այստեղ։